Привет, երկար ժամանակ մենք հայերենի էպիզոդ չենք արել ու ընդհանրապես տեղակ չենք վերջին նորություններից։ Առաջարկում ուղղենք մենք հենց հիմա այդ սխալը ու մենք հենց գանք հայերեն ու տենանք թե ինչ է կատարվում 72 բաց թողած փաստորեն մենք նորություն ունենք, դաժե երևի մի քիչ ավել, որովհետև ես մի քանի տեսակ կարդացել եմ ու չեմ անդրադարձել հենց վիդեոյի մեջ, հեսա ոնց որ այստեղից Բայց եկեք ոնց որ ցանցարագարակ գաբզոր անենք, որովհետև ամեն մեկի վրա երկար չենք խորանա, պրոստը տեղակ կլինենք թե ինչ է կատարվում ընդհանրապես վերջերս, որովհետև ես ինքս էլ եմ անձամբ բաց թողել զբաղված եմ այդ ուրիշ պրոյեկտով, որի մասին որ անպայման մեծ վիդեո եմ հանելու շուտով։ Մետան գործարկում է AB լաբորատորիա գերբանականության հետևից։ Այսի բան artificial ոնց որ super intelligence-ի մասին է խոսքը երևի էլի։ Մարկ Ցուկերբերգը լիովին նվիրում արհեստական ընդհանուր բանականությանը հատուկ լաբորատորիա եւ 50 ընտրյալ փորձագետներով լամա 4-ի անհաջողությունից հետո մետայի գերբանականության նկարտումները նոր մակարդակի հասան։ Շատ ճիշտ է այստեղ ամեն ինչ principi ասվում, որովհետեւ Lama 3.1, 3.2 մոդելները ատնասիցին են նորմալ մոդելներ էին open source-ի համար, բայց իրենք վրազեցին մի քանի ամիս տարի մոտարապես մի տարի հետո հանեցին Lama 4-ը, ուսես մեծ package-ներով nano կար, ինչ որ փոքր մոդել կար, մեծ մոդել կար եւ այլն։ Հիշեցնեմ, որ դա open source մոդելներ են, հենց հիմա ոնց որ լուբոյ մարդ կարա քաշի գցիրա կոմպ մեջ օգտագործի։ Ու ոնց որ fail եղավ, որովհետև ինքը ոնց որ տուֆտա մոդելերը լավ չէր աշխատում ու սաղ ջգոհի իրանից ու ոչ մեկ չէր օգտագործում իրան։ Հիմա ոնց որ դրանից հետո Մարկ Ցուկերբերգը երկու հատ քայլ արել, Scale AI-ն առել, դրա մասին հետո առանձին նորություններ կլինեն հաստատ կկարդանք կկանգնենք, էլի դրա վրա մի երկու բան խոսանք։ Ու ոնց որ ես ասել հաջորդ արդեն բանն է, department-ն սարքում գնում են առաջ, նորմալ է, в принципе, տենց ինչ որ մեծ նորություն չի, մեզ հատուկ մենք կանգնելու բան չունենք ստեղ երևի։ Ինչա մեր բոտը ասում, այսպեսով AB-ի մրցավազքն էլ ավելի խելահեղ դարձավ, ամրագրեր գոտիները ժողովուրդ։ Հա, տենց է, այդ իրականում ոնց որ ոչ մի զարմանալու բան չկա։ Apple-ը հետ ամնում AB-ից WWDC 2025-ում, Apple-ը ներկայացրեց iOS-ի նոր գեղեցիկ դիզայն եւ որոշ AB թարմացումներ, սակայն Siri խաղափոխող վերափոխում չեղավ, բնականաբար չեղավ։ Չի գալիս սпасել Apple-ի տենց բան, որովհետեւ Apple-ը այդ գոնքում հետ ամնացել, ինչ ենք ստեղել ուրիշ ասում, մինչ այդ Google-ը եւ Microsoft-ը արդեն առաջացրել են AB մրցավազքում, արդյոք Apple-ի դանդաղության մոտեցումը կարող է թանկ նստել նրանց վրա։ Իմ պատասխանն է այո, որովհետեւ Apple-ը լրիվ ոնց որ fail արել այդ տապալել է այդ օրակարգը, էական օրակարգը, ոնց որ դուր գա քեզ թե դուր չգա այդ փաստա ու եթե օրինակ շատ մեծ հետաքրքիր բան կար հոդված կար նրա մասին թե ոնց է օրինակ Google-ը իր ստեղծման պահից մինչև այսօր գնացել են ճանապարհով որ ոնց որ այս 25+ տարին ինչ կա Google-ը ինքը քայլ առ քայլ ոնց որ կազմակերպել է, սարքել է օրինակ սկզբում չէ, բայց ունի իր պրոցեսորները, ունի իր ինֆրաստրուկտուրան, ունի իր cloud-ը ու մի խոսքով ինքը full պատրաստ է AI հեղափոխության ասենց ասած, այսինքն Google ամենալավ օրինակն է իրականում, որովհետև լիքը կամպանիաներ, ասես մի հատ բան խոսանք էլի, լիքը կամպանիաներ եկել են հասել են ոնց որ AI-ին ինչ որ մի հատ կետից, ասենք Amazon օրինակի համար, Amazon-ը լոգիստիկ կամպանիա է, e-commerce-ը անում, ունի ոնց որ ֆիզիկական ինֆրաստրուկտուրա, ու հա, օքեյ, ունի AWS որով սերվերներ եւ այլն, բայց իրան լիքը բան ոնց որ չի հերիքում full AI ինֆրաստրուկտուրա ունենալու համար։ Օրինակ, իրան ասենք պետք են չիպեր, գնում է ինքը չիպ ինչ որ մեկից առնում, պետքա մոդել գնում է Anthropic հետ համագործակցում եւ այլն։ Նույնը ոնց որ Apple-ի պարագայում է, Apple-ն էլ լիքը բան չունի։ Ու նույն cloud-ը բանը, եթե չեմ սխալվում, ես Google-ից են օգտվում։ То есть real life ոնց որ real կյանքի ինֆրաստրուկտուրաներ կան, որոնք որ տուպը չունեն սմարտիկ ու այդ ամեն ինչը սարքել իրականում շատ դժվար, շատ մեծ պատմություն առնելու։ Հիմա OpenAI-ը օրինակ հակառակ ոնց որ ուղղությամբ է գնում, OpenAI-ը սարքեց իր մոդելը, օրինակ LLM-ները սարքեց, հիմա դրա վրա ոնց որ մնացած ոնց որ կտորներն ուզում հավաքի, բայց էլի եթե օրինակ Google-ի դեպքում Google օգտագործում է Tensor-ներ, TPU-ներ է օգտագործում, դրա մասին երևի առանձին մտ կարելի է խոսալ, իսկ մնացած ցաղաշարը principi օգտագործում է NVIDIA-ի GPU-ները, վիդեոկարտաները, այդ վիդեոկարտաների ոնց որ հզորությունների հաշվին է տեղի ունենում գեներացիան ու պարապել է LLM-ների ու էլի ոնց որ ամեն մի կամպանիան օգտվում է մնացած կամպանիաներից ու էլի ոնց որ ֆինանսական տեսանկյունից ոնց որ բանը ահագին ձեռ չի տալի էլի ոնց որ սա քո profit margin-ը դու ծախսում ես օրինակ եթե դու OpenAI-ն ես դու լիքը փող ծախսում ես բանին
Nvidia-ին ինչ-որ ոնց որ ֆիտալով կամ GPU առնելով եւ այլն, իսկ Google-ը էլի չունի այդ խնդիրը, ինքը ոնց որ full cycle-ը իր ձեռն է, այսինքն սաղ ինֆրաստրուկտուրային ինքը full պատրաստ է։ Դրա համար ես իմ համոզմունքն է, որ Google-ն առաջինը լինելու, որ հասնելու է AGI-ին, Artificial General Intelligence-ին, բայց լավ, շատ չենք խորանում, մենք գնում ուրիշ կոմեր, Apple-ը հետ է մնում AI-ից, այդ հաստատա, թե ինչ քայլեր կանի, որ հետ գա չգիտենք կամ հետ կգա թե հետ չի գա, այդ էլ པարզ չի, բայց փաստը մնում է փաստ, որ Apple-ը պլյուս մինուս Steve Jobs-ից հետո ոնց որ դադարել է ինովացիա անելը ու պլյուս մինուս անում է այն ինչ որ գիտի, անում է լավ supply chain, կարող է լավ product-ներ տանի բերի ու էֆեկտիվ անի այդ ու դրես քանը։ Դե ինչ կլինի հետո ոչ մեկին པարզ չի, անցանք առաջ։ OpenAI հասնում է 10 միլիարդ դոլարի հասույթի եւ դա միայն սկիզբն է։ OpenAI հենց նոր հասավ տարեկան 10 միլիարդ դոլարի հասույթի, կրկնապատկելով այն մեկ տարվա ընթացքում, օքեյ, անցած տարի այսքան 5 միլիարդ էր, նույնիսկ 5 միլիարդ դոլարի կորուստներով այն շարունակում է հսկական աճի եւ ներդրողների մեծ հետաքրքրություն ալիքի վրա։ 3 միլիոն վճարող բիզնեսներն ու շաբաթական 500 միլիոն օգտատերերը բավական տպավորիչ թվեր են։ Դե զարմանալի չի ընդհանրապես, որովհետեւ ChatGPT-ն ամենապոպուլյարնի պրոդուկտն է, որ մարդկանց ասում է AI, միանգամից առաջին իրանք մտածում են ChatGPT-ի մասին, այդ կոպիտ ասած բանն է, էլի ոնց որ OpenAI-ի ChatGPT-ն Apple-ի iPhone-ն է, այսինքն main հիմնական պրոդուկտն է, որ առաջաբրդում սա կամպանիան։ Երևի թե երկար կտևի այս ամեն ինչը, չնայած որ դաժե հենց այսօր կան մոդելներ, որոնք որ շատ արժանապատիվ ու տեղ-տեղ դժավեի լավ են իրենց դրսևորում քան OpenAI-ը։ Նույն ինքը Gemini 2.5 Pro-ն սպայդերությամբ կամ Claude 4-ը, օրինակ Sonnet-ը, չեմ ասում չինականներն էլ ու ոնց որ ամեն նոր վալնայով նոր ինովացիա գալու ու չես կարող ասես վաղ ինչ կնի, վաղ կարող աշկերը զարթնենք ու բարձրի որ Qwen-ը կամ Minimax-ը ասենք ավելի լավն են քան OpenAI մոդելները, բայց ոնց որ մենք ունենք այն ինչ ունենք, այդ այնա որ այդ ChatGPT էֆեկտն է, հենց դրա հաշվին ոնց որ ամենապոպուլյարնի պրոդուկտն է PR-ի տեսանկյունից, դրա համար ոնց որ իրանք աճում են, օքեյ։ X Robotics-ի պիցա պատրաստող ռոբոտները հիանալի են աշխատում, X Pizza Cube-ին կոմպակտ ծննդի ռոբոտ, որը ժամում պատրաստում է 100 պիցա եւ արդեն ամսական արտադրում է 25000 պիցա։ Վաու, այս ուտելու ռոբոտը շատ լավ միտք է իրականում, որտեղ ոնց որ ամենա այն մեծ use case-ից է իրականում, եթե լինի ինչ-որ մատ ռոբոտ, որը սարքում է, եթե լինի մատ ռոբոտ, որը սարքում է, ուրեմն ուտելիք կամ անում է ուբորկա կամ ամանները լվում ու էս կարգ ինչ որ տենց կենցաղային բաներ անում, միանգամից այդ կամպանիան դառնալու է մուլտի միլիարդանոց կամպանիա, որովհետև ոչ մեկ չի սիրում այս ամեն ինչով զբաղվել կամ ով էլ որ սիրում է անի որպես զբաղմունք, այլ ոչ թե ասենք ամենօրյա 3 անգամյա պարտավորություն, так что հետաքրքիր է պիցա սարքող ռոբոտներ Даже շատ հետաքրքիր կլինի տենց ինչ-որ բիզնեսներ տենալ, այսինքն ինչ-որ պիցերիաներ լինել, որ պիցերիաներ կլինեն շուտով, որտեղ որ ինչ տեսք ունես ամեն ինչը, вообще եկեք մտնենք, չես ասես նկարում ենք, просто X Robotics pizza, հա, մենք ասես նայենք տենանք ինչա դեղի ունենում ստեղ, հա, ասես մտ սարք, հա, փաստորեն, դեմո էլ կա, ինչա ստեղ կատարվում, okay А бани по микроволновке պես ինչ-որ մտ սարքա, в общем։ Okay, ինչ-որ setup-ներ, metap-ներ։ Եթե հետաքրքիր է, կուզես full նայես այս վիդեոն, կարաս գաս մտնես հայերեն, գտնես այս նորությունը ու գաս հասնես տել, ոնց որ principi մենք կարեցինք, մենք լրիվ չենք նայ այս վիդեոն, մենք ընդհանուր կնայենք ու պատկերացում կազմենք թե ոնց ենք աշխատում։ Okay, լավ, մի քիչ մեկա մանուալ գործապետ, գնես չի որ գործպետ չի։ Okay, twin հետաքրքիր էր, անցանք առաջ։ ԱՄՆ-ն կարող է արգելափակել AI կարգավորումը 10 տարով, նոր համապարփակ օրինագիծը կարող է սառեցնել ԱՄՆ նահանգային մակարդակով ԱԲ կարգավորումները մինչև 2034 թվականը, սա հաղթանակի խոշոր տեխնոլոգիական ընկերությունների համար, սակայն քննադատները պնդում են, որ դա լրջորեն վտանգում է սպառողների իրավունքները։ Հա, իրականում կատաստրոֆիկ լինի իրականում, որովհետև 10 տարվա մեջ մենք հասնել ենք AGI-ն էլ, ASI-ն էլ, ենթադրում եմ, կարող է ASI-ն չէ, բայց AGI-ն 90%-ով վստահ եմ, որ մենք կհասնենք, իսկ դա ինչ է նշանակում, դա նշանակում է, որ AGI-ը ամեն ինչ կանալու անի Artificial General Intelligence-ին կլինելու, այսինքն անհամատելի ավելի խելացի ալնելու, քան այսօրվա մեր իմացած ու տեսած մոդելները։
ու եթե կարգավորում հա ռեգուլյացիա չի արվում ու 10 տարով բացա թողնվում էս ամեն ինչը, ես չեմ զարմանա օրինակ որ հետո ինչ որ տես մարդկանց գարաժներից դուրս գան ինչ որ գժական տենց AI ագենտներ, որոնք որ ինչ որ մեծ վնաս կհասցնեն ու դրա մասին տես նորություններում կգրվի եւ այլն ու այս ամենաթեթև բանն եմ էլի ասում, ասենք չի բացառվում որ կարող ինչ որ մատ խելագար ինչ որ մատ բիոզենք սարքի իր գարաժում ու այդ բիոզենքը դառնացեն COVID-ի պես մի հատ մեծ բան, ասենք որ սա աշխարհի պատմության վրա կազդի ռեգուլյացիաների հարցը մի քիչ բան է էլի ոնց որ տենց սպորնի հարցը, ասենք դու ոչ կարաս կանգնացնես այս տեխնոլոգիան, ոչ կարաս կռիվ բաց թողես գնա ու մի խոսքով ստելիքը տենց ոնց որ փիլիսոփայական դաժե հարցեր կան, որոնց մասին որ միանշանակ պետքա խոսալ ու դրանով պետքա զբաղվել, բաց թողել այն 10 տարով կատաստրոֆիկ իդեա իրականում։ Okay, դальше OpenAI O3-ը ջախջախում է ABIQ թեստը, OpenAI նոր O3 մոդելը հենց նոր գրանցել է ցնցող, այդ O3 Pro-ի մասին է խոսքը։ Չէ, հենց O3-ի մասին է խոսքը փաստորեն։ Ցնցող 135 IQ Mensa Norway թեստում գերազանցելով մարդկանց մեծամասնությանը եւ այն ժամանակ GPT-4 եւ Grok 3-ը տեսողական մոդելները հետ են մնացել, ապացուցելով որ աչքերը միշտ չէ որ ուղեղ են նշանակում։ Կարծես տեքստն է դեռ թակավոր առայժմ։ Ինչ էս IQ թեստն անցել մի խոսքով, հա, AI-ները Claude 4 Sonnet-ը երկրորդ տեղն է գրավել 127 IQ-ով։ Վաու, շատ հետաքրքիր է իրականում էս բա։ Ես հիշում եմ իմ IQ թեստը անցնում էի մի քանի տարի առաջ ու եթե չեմ սխալվում 130 էր իմ IQ-ն։ Չգիտեմ ինչքանով է ճիշտ, ինչքանով ոնց որ ճիշտ թեստ եմ անցել, թե չեմ անցել, ու տիպը ընդհանրապես ես գաղափարություն եմ այդ թեմայից, եթե ճիշտն ասեմ, թե ոնց է կազմվում թեստը կամ կան լավ թեստեր, վատ թեստեր եւ այլն, չգիտեմ, անցել եմ ինչ-որ պոպուլյարնի թեստ, ունեցել եմ 130 ու փաստորեն O3-ը IQ-ով արդեն ինձ անցել է։ Նո գիտելիքի քանակով շատ շուտ բանից էր անցել ու մենակ ինչ չէ քեզ էլ անցել, բայց IQ-ով էլի հետաքրքիր է որ в принципе կարելի է գլուխ գովալ դաժե, հա, կարելի է գլուխ գովալ ու ուրիշ այդ ինչ թվեր ունեին, կարելի է գլուխ գովալ ասել որ ես երկրորդ տեղում եմ գտնվում հիմա իմ բանում IQ score-ով բանեմ Claude 4 Sonnet-ից ավելի մեծ IQ ունեմ ու Gemini 2.5 Pro-ից էլ ինչը ագին բանա պատվաբերա իմ կարծիքով իմ համար okay անցանք առաջ Whisperflow սրա մասին արդեն մենք խոսացել ենք, եթե դու չես տեսել հələ ստե միտը ես կգցեմ link որտեղ որ սրա մասին ես պատմում եմ թե ոնց ենք մենք օգտագործում պրոստը ձայնային voice command-ներ տալով ու type անելով թե մենք ինչ ուզում ենք կամ հենց հիմա դաժե մտի շուտ օրինակ ցույց տամ this is the demo of how Whisperflow works գնաց ասենք ես խոսացի ու տեքստը եկավ գրվեց թե ավելի մանրամասն մենք այն մյուս վիդեոում ունենք Apple-ը ներկայացնում է Apple Intelligence-ը Apple-ի շատ ծաղալի է կներես Apple-ը պաշտոնապես մտել է AB մրցավազք, չեմ հավատում Apple Intelligence-ով համակարգ, որը ChatGPT-ի նման հնարավորություններ է ներդնում iPhone-ների, iPad-ների, Mac-երի մեջ։ Իրականում ես գիտեք ինչ եմ մտածում, ես մտածում եմ, որ Apple-ը այս գոնկեն ոնց որ արդեն կրվել է ու ինչ կարենք անի, ինքը կարա պրոստը համագործակցի պայմանական Claude-ի կամ OpenAI-ի հետ ու լավ ինտեգրացիաներ անի, այսինքն ինքը все-таки մի քիչ առաջ որ խոսացի արդեն պատմեցի չէ ինֆրաստրուկտուրա չունենալու մասին ինքը ունի իր ինֆրաստրուկտուրան իր էկոսիստեման ավելի շուտ ոչ թե ինֆրաստրուկտուրան այդ ոնց որ i device-ներն են Mac-ը iPhone-ը iPad-ը եւ այլն ու ինքը կարա դառնա պլատֆորմ արդեն AI company-ների ուրիշ AI company-ների համար որպես համագործակցության պլատֆորմ կամ ամենամեծ բարագայում քանի որ Apple ամենամեծ կամպանիան է ու ինքը կարա թույլ տա շորտես լուրջ մեծ բաներ անի ինքը կարա պայմանական ասենք Anthropic առնի կամ պայմանական OpenAI առնի, չնայած իրենք արդեն ագին մեծ են։ Ու ոնց որ էս ձև գա մտնի էլի գոնկի մեջ էլի սենց ասած։ Մի խոսքով, ինչ նոր բաներ կան, ինչ նոր բան կա Apple Intelligence-ում, խոր ինտեգրացիա iOS 18-ի հետ, ես մեզ ընդհանրապես հետաքրքիր չի ժողովուրդ, այս հեռախոսային աբզորներում ցանկացած ոնց որ աբզոր, այս ամեն ինչը սա պատմում է, մենք ոբշեմ անցնում ենք սրանով, սրա մասին ես չեմ խոսում։ Մետան 15 միլիարդ դոլարի ներդրում է կատարում Scale AI-ում, այս սրա մասին ամենասկզբում վիդեոյի դեմից ասացի, որ Scale AI-ը բան անում էլի ոնց որ ինֆրաստրուկտուրա է, ասենց ասած, որը որ տրամադրում է AI կամպանիաներին տվյալներ, այսինքն կա մի տոննա տվյալ ինտերնետից, իրանք վերցնում են, սա ասենց իրուն դասավորում են
ու այդ դասավորածը արդեն տալիս են պայմանական OpenAI-ին ու OpenAI-ը իր մոդելը այդ տվյալները վերցնում է, տալիս է իր մոդելին ու այդ մոդելը արդեն ավելի ոնց որ լավ պարապում է։ Ուրիշ բան, եթե ասենք պատկերացրեք էլի, sense մարդկանց level-ով էլ կարելի է այդ ոնց որ զուգահեռ օրինակ բերել, եթե դու օրինակ ունես Excel spreadsheet-ին սխալը սաղ ինֆորմացիան լցրած, դու գալիս ես նստես որ տնես մեջ այդ ինչա կատարվում այդ Excel spreadsheet-ի, դու չես հասկանում, քեզ ավելի շատ ժամանակ է պետք, որ այդ սաղ սովորես ու բանես, բայց եթե դու ունենաս շատ սիրուն գծած, ասենք կոլումներով, sense ռովերով, բաներով սաղ դասավորած դատան, դու հաստատ ավելի հեշտ կգաս կբացես, կնայես միանգամից կհասկանաս ինչա կատարվում ու վերջ կսովորես մեջ եղածը, նույնը ոնց որ նույն լոգիկան բանի դեպքում է, էլի LLM-ների AI-ի դեպքում է ու Scale AI-ը կամպանիա, որը որ զբաղվում է սրանով ու զբաղվում է գրեթե բոլոր մեծ խաղացողների համար 15 միլիարդ դոլարով առել են մետան առելա 49%, այսինքն այդ կամպանիան հաշվենք ոնց որ 30 միլիարդ դոլարի բան ունի էլի, արժեք ունի, ոնց որ valuation ունի, ինչը հաստատ փոքր բան չի ու մի հատ բան կա Alexander Wang կա, ասես մի հատ չուվակ կա Alexander Wang, այս չուվակն է սարքի, ինքը լավ ջան տղա է եղել, չէ, ես շուտ խառնեցի Ալեհա չեմ խառնել Alexander Wang այս ճուվակն է սարքել ինքը տես շատ ջահել է եղել երբ որ սարքել է հիմա ջահել ու ինքը էլի գնացել է կպելա մետային ու մի խոսքով մետան լուրջ քայլեր անում որ այդ վերոնշյալ լամա 4-ից հետո կանա հետ գա խաղի մեջ հետաքրքիր է սիտուացիա է էլի ինչա ստացվում որ մետան հետանգ է ստացվում է որ Apple-ը вообще outsider է Google նախազարում OpenAI-ն է առաջին տեղերում հենց մենակ PR-ի հաշվին դաժե Anthropic-ն է շատ լավ դիրքերում իրականում Amazon-ը կարող է լավ էժանով մոդելներ տա բայց նու տենց back-end-ում sense ասած ասենք consumer-ը սովորական user-ը մենք հաստատ չենք օգտագործում Amazon-ի մոդելները հետաքրքիր է հետաքրքիր է որ ոնց որ շուկան sense մի քիչ բան է ալնում էլի ոնց որ մաղվում է հեսա մնալու են top խաղացողներ Չինաստանն է հաստատ ինչ որ քայլեր անելու, ինչ որ էլի մեծ խաղացողներ լինելու են Չինաստանից, հիմա էլ կան, պրոստը երևի մենք տեղակ չենք, երևի Չինաստանում այնքան յուզերներ են իրենք, որ կարան հանգիստ բան են էլի, ոնց որ մրցեն այս Google Lens OpenAI-ից հետ, պրոստը մենք դրա մասին երևի լավ չգիտենք Okay, дальше ChatGPT դիզայնը մարդկային թարմացում է ստանում։ ChatGPT դիզայնը դարձել է զարմանալիորեն իրական եւ հնարավոր է որ կրկնակի ստուգեք։ OpenAI վերջին թարմացումը AB-ին բերում ավելի բնական հուզականորեն ներբերանգավորված դիզայներ։ Դա սուրպրիզ չի, այս voice AI community-ն առասարակ մի տարուց ավել է ինչ գոյություն ունի в принципе, տարի ու կես даже где-то ու ոնց որ հենց ամեն առաջին խնդիրներից, դրա մասին ես էլ եմ в принципе խոսացել մեր նախկին էպիզոդներից մեկում։ Այդ բան sense ինչ որ sense բաներ ավելացնելը կամ զարմացած sense խոսալը կամ ինչ որ ջղային տոնով խոսալը կամ ոգևորված խոսալը, սա այս էմոցիոնալ ասպեկտները ոնց որ եղել են օրակարգում միշտ ու լիքը կամպանիաներ в принципе զբաղվում են այդ ամեն ինչով ու ոնց որ ուշ շուտ մենք ցաղ ունենալու ենք ու հենափաստորեն ChatGPT դիզայնը մարդկային թարմացում է ստացել արդեն բարելավված հուզական տոն, արձագանքներ եւ խոսակցական տեմպ լիովին վերափոխված ձայնագրություններ ավելի արտահայտիչ դարձնելու համար, դա այսինքն ոչ մի սուրպրիզ, բայց անպայման կարելի է գնալ մտնելու փորձել, եթե ունես ChatGPT, եթե չեմ սխալվում, մենակ բաննա չէ, premium-ի համար է, կարաս գնաս ու փորձես, ես կփորձեի հենց հիմա, բայց ես իմ հեռախոսով նկարում եմ այս վիդեոն հենց հիմա չեմ կարա Дальше, այս վերջինն է, ու այսքանով պրծնենք այսօրվանը, AB ստարտափը օգտագործել է 700 մարդու AB-ի փոխարեն, այս builder-ի պատմությունն է, որը լինենք մի քանի տարի առաջվանից եկել են, պատմել են, ասել են մենք մատնես product ենք ուզում սարքենք, որը որ ուրեմն հեշտ կսարքի ձեր համար ոնց որ application, եթե չեմ սխալվում, տոլի website, տոլի համ application, համ website, ու պաստորեն Հնդկաստանի 700 ճարտարագետներ, 700 ինժեներ են օգտագործել, ու ասել են, որ դա AI է ու ես վերջես բանկրոտ իրանք եղան, մի խոսքով գնացին պատմության գիրկը Builder.ai ստեղծողները ու Builder.ai-ը в целом այսօր այսքանը մերսի շատ давайте միշ-միշը